մենք հիմա գտնվում ենք Երփին գյուղում։ Ես բարևում եմ ձեզ ընկերներ։ Եվ այստեղ ունենք շատ գեղեցիկ անակնկալ սիրված քույրիկների կողմից, եղբորը եւ նրանց դուստրերի կողմից։ Քերին։ Ծննդյան տորը շնորհավոր լինի, անակնկալ ունես քույրիկները եւ նրանց դուստրերը որոշել են շնորհավորել մանգատներ բացվալ։ Ապրել եմ մանգատներում։ Դեպչի։ Հոբելյարի, շատ լավ քերի, ծննդյան օր։ Շատ սիրում ենք քեզ, առողջ ելնես, լավ ելնես։ Այսօր մեր քերի զույգ քերոջ ծննդյան օրն է։ Առիթներ լինի, բայց սա դեռ ամենը չի։ Մեր պարոն Հունանի 60-ամյակն է։ Ես դու ես, հա, ես լրիվ դու ես։ Սա մի հաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու Ախպերս որ մտնում ես գյուղ, Հա, իշտում ես ասֆալտով, առաջի աչով մտնում ես հենց, մեկը ուղի ա գնում, մեկը աչ ա անում։ հա, դե ախպերս աչարի մեջ եմ, ընդից էտմես կամուրջ կա։ Իշտում ես, ախպերս, այդ կամուրջով, հա, բարձանում ես, մի հատ կամուրջ ա, այդ ձախ կա, որ տանում, ուղի ա գնում, մեկը ձախով կամուրջ ա, չէ, ախպերս։ Այդ կամուրջը անցնում ես, ընգեր, գնում ես, առաջի տունը չէ, աչիդ վրի առաջի տունը չէ, ձախիդ վրի առաջի տունն ա։ Ձախի վրի առաջի տունը։ Լավ ախպերս։ Ավտո կանգնած կա, ախպերս, այդ է։ Լավ իմ ախպեր, լավ։ Լավ ախպերս, լավ։ Հարգելի ընկերներ, մենք հիմա գտնվում ենք Երփին գյուղում եւ այստեղ ունենք շատ գեղեցիկ անակնկալ սիրված եղբորը եւ քերին, այո, որովհետեւ քույրիկները եւ նրանց դուստրերը որոշել են շնորհավորել մեր Հոբելյարի շատ լավ քերի ծննդյան օր։ Եվ նրա այսօր մեր քերի զույգ քերոջ ծննդյան օրն է։ Նա զույգ քույր ունի, ուղղակի գտնվում է Ռուսաստանում։ Քերի անեմ մոռացա, ասել Ո՞ց է պետք է կարդա, չեղեկան մի քանի հատ նկար, եթե Լավ, արի զանգենք մենք Մանեի հետ խոսենք, հա։ Մանեին ասենք ինչ պետք է ասենք, անունները հիշենք, վերհիշենք, ես վստահ եմ, որ անունները Մանե ջան, ես մի րոպեից հասնում եմ քերին շատ սիրված, անունը ինձ հիշացրեք։ Սպասում ենք։ Անունը հիշացրեք։ Հունան քերի ծննդյան օրն է ու քույրիկի անունը իր զույգ Ագնես։ Ագնեսա։ Լավ, դե այդքան է, ես հեսա մի 2 րոպեից իրենց տանդեմը կլնեմ։ Լավ։ Ընկերներ, մեր պարոն Հունանի 60-ամյակն է և շատ կարևոր ամյակ, ինչի առիթով քույրիկները հավաքվել են իրենց դուստրերի հետ և ասեմ ձեզ, որ սա այն դեպքն է, երբ որ տղեկը չեն խառնվել, եդյանները ուր են, չեն խառնվել, ասել են մենք մեր անակնկալը մեր ձևով կանենք, դե արեք, կանեք այդ անակնկալը, հանկարծ չմոռանաք, իսկ հիմա մենք գնում ենք քույրիկների և նրանց դուստրերի կողմից անակնկալը հասցնենք Հունան քերի և նրա քույրիկի ծննդյան օրը նույնպես չմոռանանք, մեր տիկին Ագնեսայի ծննդյան օրն է այսօր, նրանք զույգեր են, ուղղակի կյանքը նրանց բաժանել է, մեկը օտարափերում է, իսկ մեր պարոն Հունանը իր հայրական օջախշեն պահելով ապրում է։ Ահա, BMW կա այնտեղ, հա, ոնց որ կարծես թե, իհարկե կա։ Mercedes էլ կա։ Դե չկա։ Ոչ էլ է դուրս։ Չէ, ստե քաշենք կանգ առնենք, հա։ Երևի թե Վարդան։ Կա, ես ընկերություն ունեմ, հեսա հարևանի տան բակի մոտ կկանգնեմ, ճիշտ է, մեր ընկերները ունեն տեսախցիկներ, կտեսնեն ու կիմանամ, որ ես եմ, ահա։ Շուտ եկել ենք նրանց տուն անակնկալի, Վարդանի կարծիքով դու չես եկել այդ անգամը։ Մի հատ գմփիկ ենք վերցնում քերի համար, որ պայթուններ հնչեն։ Որտե՞։ Անկեղծ ասած։ Հա։ Կամերայի մեջ ավելի խոշոր սերուն։ Ախպեր, հա, էլ են ասել։
Տենց է աղբեր։ Ստյոպ, Ստեփան։ Ներս նստած են հիմա ժողովուրդ, հա։ Խառը, դե վսո, գնացինք իսկական ծննդյան օր էլի։ Ամեն մարդեն քերի ունի, ախ իմ քերուց ոչ շունի, ախ իմ Ներ, ծափեր տվեք, ում ծնունդն է։ ախ իմ քերին շատ լավ։ Ծափեր, ծննդյան տորը շնորհավոր լինի, անակնկալուն ես, բայց այս անակնկալը պետք է շուտ բերենք։ Գնացել էր Եղեգնաձոր։ Դրա համար ուշ ենք եկել։ Շնորհավոր լինի ծննդյան տոր ու ասեմ ում կողմից է, թե դու ասես։ Հա, տեսա փչում ես, արի։ Երեքս կողմից։ Ուզում ես մատ փչի։ Ապրես։ Չէ, էլի երեխեք են, բայց քո երեխեք չէ։ Ու իրանց հետ մեծեր էլ կան։ Շատ չձգեմ, ասում եմ, ես մեկը պապիկն է փչում։ Ուրեմ ուշադրություն, քույրիկների կողմից։ Իհարկե, նրանց դուստրերի կողմից։ Եվ առիթը բաց չթողնելով ասեմ նաև շնորհավոր մեր տիկին Ագնեսայի ծննդյան օրը։ Ձեր զույգ քույրիկն է, չէ։ Ապրես։ Ստեղ գրած է։ Լյուբիլիեմ նаш дорогой дядя։ Հա։ Մանենա եւ մնացածը։ Շատ սիրում ենք քեզ, առողջ լինես, լավ լինես։ Կարոտել են ու կարևորն է որ դու լավ մնաս, որ գան քեզ գերկեն։ Դե փչի։ Ասա խուսա ճոխի բարեբացի, ես զուր լցնեմ մատերիս լվացի, ասա Ուր են մեր ծափերը։ Այս քաղցրությունն էլ տամ վերցրու։ Միշտ այս քաղցր առիթներ լինի, բայց սա դեռ ամենը չի, մի հատ էլ նվեր ենք բերել։ Էս էլ գիտես ինչի համար ենք բերել, որ անպայման պահես, բոլորը հավաքվեն, այսպես հայրական օջախում ու իրար հետ էս բացեք խմեք։ Ես դու ես, հա, ես լրիվ դու ես։ Շնորհակալություն։ Համարկա որ ուզում ա շնորհավորի մեր հոբելարին գրկելով, էլի իհարկե, որ գրկեք, էլի, հա, կա։ Ես երդվում եմ սերս վագա, իմ սերը քեզ վգա, քեզ պես սիրուն աղջիկ չկա, սիրուն չկա։ Բա, ես էլ տատի ջան ներող կլես, նրա դեմքիցը տերևում ա ջղայնացար, հլասա սրտիտ խոսքը աս, աս, լավ էր, հա։ Աղություն ձեզ, մեր ամբաղ պապեր։ Ջան։ Ձեր տանջող թաղը մեզ էլ է պատել։ Բա, ասմունք։ Այժմ տկնության թեթեփի ժամին մենք գելոխնելիս մեր զավակներին, ձեզ նմաններին, թող խաղաղություն ելնի, գործներից հաստատել ենք, փառք Տեր Աստված, ապրեք, շատ ապրեք, բախտավոր լինեք։ Թորը տեկավ, ասաց, որ դու բանաստեղծություններ ունես գերած։ Մեկ աս լսենք։ Ո՞րն է բանն։ Որը ուզես, որն է սիրտդ ուզում հիմա ասես։ Ինչ ասեմ։ Ջուրի մասին։ Դաժե ես քո համար, այսպես բան կբերեմ։ Դե աս։ Ջուրի համար ասեմ։ Հա, ջուղի մասին ունի։ Գյուղի Երկրի մասին։ որ ասես անունը տարուն։ Սա մեր ջուրն է։ Աս։ Երբինա, շուտով կլինի 200 տարեկան ու կապրի դարերով, եթե չլինի թուրքաստյարը, ժամանակին շրջապատված է եղել թուրքերով, սակայն ապրելով խաղաղացեր հայերի հետ, համատեղվել են ապրել խաղաղ կյանքով։ Սա հիմա մեր կյանքն է, պետք է զգուշ հստակ ապրեք, առողջ լինեք։ Ապրես տատիկ ջան, ապրես, բանդ ի՞նչ է։ Նանուշ։ Անուշ։ Նանուշ։ Նանուշ տատի, ապրես։ Մանգատունը, հայրս պատերազմ ա գնացել, թափառա շրջիկ, մանուկ որ փածած, մնացել էի փողոցներն ընգած, փափուկ բարտի տեղ քար էի դնում, հորս փոխորեն միայն արցուն թափում, հայրս պատերազմ ա գնացել, 6 երեխա ա թողել տունը գնացել ա, բայց բանակում ինքը ուժեղ կրակող, պիլիմոտ կրակող այլ է, հայրս չեկավ, հետո մողոքեցին մանգատներ բացվալ, ապրել եմ մանգատներում,
այնուհետև Ծաղկաձորում։ Դրանից հետո մեզ փոխադրվան 5-րդ դասարան, մեզ տարան արտադրություն։ Այն ժամանակ եղել Բայց բանը։ որտեղից է Ստատի ջան։ Երբինից եմ։ Երբ ինձ ես եղել տարել են Ծաղկաձոր մանկատուն։ Սկզբից այս պատերազմի ժամանակը ժողովուրդը գանգատվեց, բողոք առաջացրեց, որ մեզի տանում եք բանակ, մեր երեխեք նուվա պայելում։ Հետո խոստացել էին, որ մանգատներ բացեն։ Մենակ Հայաստանում 60 մանգատուն կար, 60, մենակ Հայաստանում։ 2 տարի եղեգնաձոր, այսինքն մանգատուն, Միկոյանի մանգատունը։ Նրանից հետո մանգատունը, ամբողջ մանգատուն տեղափոխեցին Ծաղկաձոր։ Ապրել ենք Ծաղկաձորում։ Բա 5 քույր եղբայրներ եք։ Իրացը կապը կա։ Ոչ, բանը երկու քույրս Քուրու եղբայրը Բայց հետո որթե գրել են թե հետ եք եկեք։ ոչ, Հետ է 6-ը էլ հետ եք եկեք ելփին։ ոչ, երեքը ապրել են, մեծ են եղել, ապրել են։ Հա։ Երեքին տարել են մանկատուն, վերջնական մանկատունը իրանց է եղել է Լենինականում։ Այսինքն Լենինականում, այսինքն մենք այնտեղ բանը, գործարանը ընդլայնված այլ է, չէ՞։ Հայաստանում, ոչ թե միայն Հայաստանում, աշխարհում 3-րդ տեղն էր։ Լենինգրադը, Ռիգան, Լենինականը։ Այն ժամանակ Լենինական էր։ Հիմա Կոստանդինա բանը, չէ՞։ Գյումրի են սա, Գյումրի, հա։ Հəլեսի, բա այդ մանկատան տարիներից ում ես հիշում։ Այն մանկատան տարիներից ում ես հիշում, ընկերուհիներ ունեցել ես, որ հիմա կապ չկա Ոչ չեմ, ես այնպիսի դիրեկտոր եմ ունեցել։ Չէ, ընկերուհիներ, որ քո հետ են եղել։ Հիշում ես անունները։ Հիշում եմ, ոչ չեմ Բայց կապի հիշում։ մեջ եք իրար հետ, թե կորցել եք։ Հիմա ոչ, արդեն Դե չկա։ անուններն ասա կաղատենան հիշեն։ Չէ, չկա էլ, չկա։ Հա, չկա։ բայց գրողների հետ շփում անունեց է։ Հա, մանկությունից ընդամենը 2-3-րդ դասարանն էի, մայրիկի համար մի բան ենք գրել։ Բանաստեղծ։ Մայրերի համար, այդ աղջկա հետ այն։ Բանաստեղծներն են ժամանակ, ոչ թե միայն բանաստեղծները, այլ բոլոր ղեկավարությունները, աստղագետները, կոմպոզիտորները, մինիստրությունից գալիս էին մանկատները, որ երեխան ծնողները գիտեներ, որ պատերազմ են գնացել։ Ծնողները հոգատար են, հոգով էին էլի մոտենում։ Հատի դու շատ պատմելու բան կունենաս, ես մետ առանձին օր կգամ քո հետ խոսալու, կպատմես։ Լավ է, առողջելի որ գա։ Թումանյա թանգարանում են եղել։ Դե հարգանքներս Շարենցի հետ։ լավ մնա։ Մենք գնացինք։ Դե լավ։ Շատ չզբաղացնենք ձեզ, շնորհակալ եմ շատ։ Այ եկեք դեպի վերցրեք նորի թակել ես։ Ախպերներ ձեզ բարի գիշեր։ Շնորհակալ ենք հյուրասիրության համար։ Հրաչս։ Բա դու ուր ես, Հրաչ։ Հեռու ես։ Այնա, բա դու ուր ես։ Да, мы уже провожены, провожены. Давайте. Բարի գիշեր բոլորիդ։ Դուք էլ ապրեք։ Շնորհակալ ենք հյուրասիրության համար։ Ելփինում առատաձեռն մեզ հյուրասիրեցին։ Ահա։ Հայկույնն է զանգում, Վարդան, հա։ Այո, ստեյլա զանգում։ Հա, դե հեսա խոսենք, լավ, ընկերներ։ Լայքեք, բաժանորդագրվեք, իսկ ինձ զանգում է իմ կինը, քանի որ մի քիչ ուշ է ժամը, մտածում է թե ուր եմ, անհանգստանում է, հանկարծ ձորերը թռած չլինեմ։ Հեսա ասեմ, որ ձորերը չեմ։ Հայկույի։ Ամեն ինչ կարգին է, ես մտել էի ելփին եւ ինձ բռնեցին, հյուրասիրեցին։ Հիմա հելել եմ, հետ եմ գալի, էլի։ Մենք հիմա նկարվում ենք մի քիչ։ Դու մեր ֆիլմում տեղ գտար։